Ադրբեջանցի մարդասպան Ռամիլ Սաֆարովին Հունգարիայի իշխանությունների կողմից ազատ արձակելուց եւ Ադրբեջանում հերոսի կոչում շնորելուց հետո ստեղծված լարվածության ֆոնին Ադրբեջանը ժամանել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը։ Եղբայր Թուրքիայից բարձրաստիճան Պաշտոնյան այստեղ էր կրկին հայտարարելու իլուր աշխարհի ու հատկապես Հայաստանի իրենք Ադրբեջանի կողքին են ու քանի դեռ Ղարաբաղյան հիմնախնդիրը կարգավորված չէ, Անկարան բարի կամ քչի դրսևորի Երևանի նկատմամբ ու չի բացի սահմանը։ Թուրքիան չի բացի Հայաստանի հետ իր սահմանը, քանի դեռ Հայաստանը չի լուծել իր խնդիրները Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ։ Մենք չենք կարող այդ քայլին գնալ, քանի դեռ հայկական զորամիավորումները դուրս չեն բերվել գրաված տարածքներից, ինչև չի լուծվել մեկ կամ երկու շրջանների վերադարձի հարցը։ Թուրքական կողմից հնչեցվող նման հայտարարությունները նորություն չեն, թուրք պաշտոնյաները ամեն առիթով հաստում են հայ-թուրքական հարաբերություններում իրենց նախապայմանների քաղաքականությունը և նույն ժամանակ ազատում Ադրբեջանի միջազգային հանրության հնարավոր ճնշումներից։ Վերջին դեպքը թերևս Սաֆարովին հերոսացնելն էր։ Հայաստանը դատապարտեց, միջազգային հանրությունը դժգոհեց, Անկարան էլ զգուշացնում է, որպեսզի չնեղացնեն եղբայր Ադրբեջանին։ Միջազգային հանրությունն ընդունում է, որ այս հողերն ադրբեջանական են, սակայն չի վերադարձնում դրանք օրինական տիրոջը։ Այս հարցում Թուրքիան որպես շահագրգիռ կողմ մշտապես Ադրբեջանի կողքին է լինելու։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Էրդողանի հանդիպումը կայացել է Գաբալա քաղաքում, Ադրբեջան-Թուրքիա ռազմավարական համագործակցության խորհրդի երկրորդ նիստի շրջանակներում։ Կողմերը ստորագրել են համագործակցության 8 պայմանագիր, այդ թվում 7 միլիարդ դոլար աջակցության տրանսանատոլյա գազատար խողովակի կառուցման համաձայնագիրը, որով ծրագրվում է ադրբեջանական գազը Թուրքիայի տարածքով տեղափոխել Եվրոպա։ Շինարարական աշխատանքները պետք է սկսվեն 2013-ին, նախատեսվում է ծրագիրը կյանքի կոչել մինչև 2018 թվականը։ Իսկ հանդիպման նման վայրի ընտրությունը պատահական չէր և թերևս նաև հետևանքներով լի։ Մոսկվան հատկապես ոգևորված չի լինի Էրդողանի Գաբալա կատարածայցից, որտեղ տեղակայված ռադիոլոկացիոն կայանի շուրջ Ռուսաստան-Ադրբեջան բանակցությունները առայժմ հաջողություն չեն գրանցում։ Գայանե Ավետիսյան, Երկիրն Այսօր։